Բարոժես, սա Edit-TV հարցազրույցն է, զրուցակիցս քաղաքացու որոշում կուսակցության գործադիրմանի անդամ Սուրեն Սահակյան։ Բարոժես, բարոժես։ Բարոժ Սահակյան, քաղաքացու որոշումը այն կուսակցությունների թվում է, ում հետ հանդիպեց Նիկոլ Փաշինյանը քննարկելու արտահերթ խորհրդարանական ընտրությունները անցկացնելու հարցը։ Երբ հանդիպում էիք, քննարկեցիք, դուրս եկաք, դուք վստահ էիք, որ գնում ենք արտահերթ ընտրությունների, թե կասկածներ ունեիք, որ սա հնարք է ժամանակ ձգելու, ժամանակ շահելու համար։ Ոչ, ոչ, այսինքն վարչապետի այդ նախաձեռնությամբ եղել այդ հանդիպումը, ներկայացրել է, որ իրենք խորհրդակցությունների շարք են սկսում, մեր կարծիքն է, մեր դիրքորոշումն է հետաքրքրել, և արդյունքը եղել այն, որ խորհրդակցությունների վերջում իրենք եզրակացություն կանեն։ Հա, այսինքն այդպիսի տպավորություն չունեիք, որ միանշանակ գնում ենք։ Ոչ։ Իսկ ձեր կարծիքն ինչպիսին էր։ Մեր կարծիքն այնպիսին էր, ինչպիսին հիմա և դրանից առաջ, որ և դրանից հետո, որ այս պայմանային խորհրդարանական ընտրություններ անցկացնելը կբերի վատ խորհրդարանի, այսինքն միջավայր չկա, որպեսզի… Այսինքն դուք էլ էիք դեմ խորհրդարանական ընտրությունների… Հարցը դեմը չի, հարցն է նա, որ միջավայր չկա լավ խորհրդարան ձևավորելու համար, մենք պատահություն ենք հայտնել, որ կախված նրա հետ, որ Արցախից զենք է բերվել, չգիտեմ, հարաբերությունները ծայր աստիճան լարված են, վտանգ կար, որ ընտրությունները կզուգակցվեն բռնությամբ, մահերով, և դա դեռ մի կողմ է, մեր կարևոր փաստարկերն էր, որ դա դեռ կարելի է կանխել, կարևոր փաստարկներն էր, որ միջավայր չկա, որ ծրագրային ընտրություններ կատարվեն, և առաջի դա բերում է նրան, որ առաջիկա 5 տարում ունենալու ենք խորհրդարան, որը էլի ամբովանդակ ապաքաղաքական խոսակցությունների տեղ դառնա, չունենանք այն խորհրդարանը, որ մենք ուզում ենք ունենալ։ Բայց ուրիշ էր։ Միաժամանակ քաղաքական ճգնաժամ առաջացել պատերազմի պարտությունից հետո, և գուցե խորհրդարան արտահերթ խորհրդարանական ընտրությունը դրա հանգուցալուցման ճանապարհը լինեին։ Ես էլ դա էի ասում, դուք մեկ ասում եք, որ միջավայր չկա, հետո ասում եք, գուցե հանգուցալուցման, ուրիշ ինչը չի բացառում նաև այլ տարբերակ, որ հակառակը արտահերթ խորհրդարանական ընտրությունները ավելի կխորացնեն ճգնաժամը, երբ որ արդեն այդ մեծամասնությունը չլինի ազգային ժողովում, երբ որ լինեն ակնհայտ առավելություն չունեցող ոչ մի կուսակցություն, որտեղ միջավայրը ավելի առաջատված լինի, անկարոն լինի այո այդ վիճակը։ Չէ, բայց մի հատ կողմ նորոշվենք, հիմա ասում եք մտնոլորտ միջավայր չկար, որպեսզի ծրագրային պայքար լինի, հետո ասում եք կարող է և ընտրությունները լուծեին այս քաղաքական ճգնաժամը, հետո ասում եք կարող է և չլուծեին։ Ես չասեցի կլուծեին, ես ասում եմ կարող է ճանապարհ լինել, կարող է ճանապարհ դառնար, ինչը միանշանակ չի 50-50, այն այսինքն կարող է ավելի վատացնել։ Դրա համար մեր դիրքորոշումն էր, որ վարչապետը պետք է հեռանա, որն է, անվստահություն հայտնի ազգային ժողովը, ընտրի նոր վարչապետ, չեզոք վարչապետ, և այդ ընթացքում իրականանան բարեփոխումներ նույն կուսակցությունների մասին օրենքի, ընտրական օրենսգրքի, դատական համակարգի հետ կապված։ Դուք դա առաջարկեցիք վարչապետին։ Մենք դրանց առաջել ենք առաջարկել, այդ ընթացքում էլ առաջարկեցինք, հետագայում չնայած հիմա արդեն ժամկետաց կարելի համարել, ըստ էության այդ ժամանակ էլ է ժամկետաց այդ առաջարկը։ Այնուամենայնիվ միջավայրը լավացնելու միտված քայլ էր, որից հետո արդեն կլիներ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այսինքն ձերը մոտավորապես նման է պայմանականորեն ասած փողոցի ընդդիմության օրակարգին, վարչապետի հրաժարական ժամանակավոր կառավարություն… Ոչ, բացարձակ այդ նախ հրաժարական չէ, անվստահություն հայտնել, որովհետև հեռացում ասենք, որ պրոցեդուրալ բաները կարևոր են, էլի այնտեղ հրաժարականը ինքը այլ վտանգներով ահղի, անկայունության վտանգով ահղի, արդյունքը հեռանալը չէ։ Արդյունքը հեռանալն է, այո։ Եվ երկրորդը նման չի նրանով, որ իրենք մենակ Վազգե Մանուկյանն էին պատկերացնում այդտեղ։ Իսկ մենք Վազգե Մանուկյանին չենք պատկերացնում, որովհետև Վազգե Մանուկյանը կողմ էր։ Չէ, բայց մեթոդի ճանապարհային քարտեզ որպես անկախ անձից, թե ում ենք տեսնում այդ ժամանակավոր կառավարության ղեկավարի պաշտոնում,
Մնացելը ասում են նման էին, հա, վարշապետի հերացում, անվստահության կամ հրաժարականի տարբերակով ժամանակավոր կառավարություն, ժամանակավոր վարչապետ, հա, որոշակի նախապատրաստական աշխատանքներ, չգիտեմ, սահմանադրություն, թե օրենս ընտրական օրենսգիր, բան եւ այլն, եւ հետո արտահերթ խորհրդարանական ընտրություն։ Այո, եւ դա բխում էր իրավիճակը հանգուցալուծելու մասին մեր պատկերացումներից, այսինքն մեզ թվում էր, որ առաջիկա ժամանակները փոխանակ քաղաքական ճգնաժամը հանգուցալուծելու խնդրով զբաղվել, պետք էր այլ խնդիրներով զբաղվել, պետք էր պետական կառավարման համակարգը վերակենդանացնել, որպեսզի շնչի ունակ լինի խնդիրներ դնել իր առաջ և լուծել, որպեսզի ունիքում չլիներ այն, ինչ լինում է, որպեսզի բանակի վերակենդանացման քայլեր իրականացվեի, որպեսզի վստահությունը վերականգնվեր պետական կառավարման համակարգի նկատմամբ, ոչ թե ասենք պետական կառավարման համակարգի ցանկացած ներկայացուցիչ մի բան հայտարարումը, ոչ մեկ չի վստահում, իսկ վստահում են ինչ-որ սուրոգատ դերակատվական աղբյուրների։ Այդ աշխատանքներից բխեցնելով մենք նշել ենք, որ վարչապետի անձը, զուտ անձը այդ խնդիր է հարուցում, նույնիսկ իր անձն է խնդիր հարուցում, դա օբյեկտիվորեն էլ է, մենք չի որ ասենք մենք շատ վատ ենք տրամադրված կամ միայն այդ դեպքում պետք է հարուցել այդ խնդիրը, օբյեկտիվորեն։ Ինչպես ընդունեց ձեր այդ առաջարկը անվստահության։ Նորմալ, լսեց, ինչպես միշտ, ինչպես խորհրդարանում դուք տեսնում եք, ընդեղել են դրա մասին խոսում շատ, բայց ընդեղ անձնավորած է, էլի մեր անձնավորած չի, հարցը ինչի, ես էլ լինեի, եթե պարտության պատասխանատուին ես լինեի, ես նույն է մասին կմտածեի, օբյեկտիվորեն հանրության մոտ անվստահություն է առաջացել և անձի նկատմամբ, և նրա հետ կապված, որ պատերազմի ընթացքում օբյեկտիվ չի եղել տեղեկատվությունը։ Իշխանությունն էլ ասում է, որ օբյեկտիվորեն այդ անվստահությունը չկա հանրության մոտ, հանրության մոտ արտահայտ ընտրությունների պահանջը չկա, և քանի որ քաղաքական ուժերն էլ այդ թվում և խորհրդարանական ընդդիմությունը և այնպես ինչպես ասենք դուք և Էլիկան, դրական չեն արձագանքել արտահերթ ընտրությունները անցկացնելու գաղափարին, և ուրեմն արտահերթի կարիքը չկա։ Հիմնական խնդիրներից մեկ այն է, որ հասարակությունը այդ անվստահությունը չկա, հասարակության այդ անվստահության դրսևորում որը, այսինքն բացակայում է դա։ Ինչպես եք վերաբերվում այդ մեկնաբանությանը։ Մենք դեմ չենք եղել արտահերթին, ավելին ես հիմա համոզված եմ, անկախ այդ հայտարարությունից բանից, որ արտահերթ ընտրություններ լինելու են, և դրա օբյեկտիվ պահանջը կա։ Եվ ի տարբերություն… Պահանջը ինչպես է արտահայտվում։ Իշխանությունն ասում է, եթե պահանջ լիներ, դա կդրսևորվեր հասարակություն մոտ, դա կդրսևորվեր։ Ես ասում եմ դրան։ Բանն այն է, որ օբյեկտիվորեն արտահերթ խորհրդարանական ընտրությունները լեգիտիմություն են հաղորդելու կառավարության, որևէ կառավարության գործողություններին, այն ինչ հիմա պակասում է։ Իշխանությունը ասում է, չի պակասում, եթե պակասեր, եթե չպակասեր, իշխանությունը նախ իշխանություն ժողովրդն է, կառավարող ուժն է դրա մասին խոսում, բայց կառավարող ուժը, եթե դրա օբյեկտիվ անհրաժեշտություն չլիներ, այդ խորհրդարանություններն էլ չէին լինի, այս 2-3 ամսվա խնդիրներն էլ չէին լինի, ազգային ժողով… Ագրեթե տեղի ունեցել, պատերազմը տեղի ունեցել, ինչպես դուք եք ասում, հա, հայտարարություն է ստորագրվել, և կարծես թե դրա կարիքը կար այդ քննարկումների, բայց քննարկումների արդյունքում մարդիկ ասում են, որ հասարակության լայն շերտերի մոտ ընտրություններ անցկացնելու պահանջը չկա, նրանց ասածը փաստ է, որ հասարակությունը եթե լիներ, կդրսևորվեր, ձեր ասած ասում եք օբյեկտիվ դրա կարիքը կա, դա կարծիք է, այսինքն դատողական, գնահատական։ Հեսա ես այդ հարցին պատասխանեմ, նախ այդ հայտարարության մասին եթե կետ առ կետ գնանք, ընդեղ չկա, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ չեն լինելու։ Ասենք յետին պլան նայել։ Ընդեղ կան, որ մոտ ապագայում չեն լինելու, և կառավարող ուժը, իմ քայլը դաշինքը, հավատարիմ է մնում վարչապետի հրճակած, վեցապսակ, ճանապարհային քարտեզին, ընդեղ կա արձանագրում, որ խորհրդարանական ընդդիմությունը ընդառաջ չի եկել այդ օրակարգին, և դա բնական է, որովհետև և իմ քայլը դաշինքը, և Լուսավոր Հայաստանը, և Բարգավաճ Հայաստան խմբակցությունները չեն ունենալու այն ծավալը, պատգամավորների քանակը, ձայների քանակը, որ ունեն հիմա, և նրանք այդ առումով նրանց շահերը համընկնում են, որ խորհրդարանական ընտրությունը չանցկացվեն,
Երկրորդ հարցը, կա լայն շերտեր են, թե լայն շերտեր չեն։ Ես կարծում եմ, որ հիմա մենք շփվում ենք մարզերի մեր ներկայացուցիչների հետ, պոտենցիալ համակիրների հետ, չգիտեմ, այնպես բջիջի անդամների հետ եւ նկատում ենք, որ այո, ինչ որ շերտ կա, որը չի գտնում, օբյեկտիվ անհրաժեշտություն չի գտնում։ Դա լայն շերտ է, թե նեղ շերտ է, դա սոցիոլոգիական հարցումների արդյունք կարա լինի։ Ես կարծում եմ, որ օբյեկտիվորեն կա, այդ խոսակցությունները ինձ հանգեցնում են մտքի, որ օբյեկտիվորեն կա լեգիտիմության խնդիր, չեն հավատում մարդիկ։ Եվ այս ծայրեղ սրված, լարված իրավիճակում և երբ որ պետք են կարևոր որոշումներ կայացնել, բանակի հետ կապված, սահմանների հետ կապված, պետք են այդ լեգիտիմությունը, պետք է, որ ամեն մի փոքր կամ մեծ առիթով հանրային մեծ ընդվզումներ չառաջանան, որպեսզի որոշակյություն լինի, որ մարդը տենա կանխատեսի առաջիկա մի անսվա իր կյանքը մեր պետության մեջ։ Կանխատեսելի չի։ Ասացի տողատակերում այն էր, որ քանի որ հիմա չկա այդ ընդվզումը, ձեր ասած, քանի որ չկա այդ պահանջի դրսևորումը, ուրեմն եկեք ընտրությունների թեման յետին պլան մղենք, մեր ճանապարհային քարտեզով առաջարկենք, երբ կլինի այդ ընդվզումը, երբ տեսնենք պահանջարկը կա, նորից կվերադառնանք։ Մոտավորապես տողատակերում սա էր։ Ես կարծում եմ, որ այդ ճանապարհային քարտեզը կառավարության ծրագիր չի։ Դա 1.3 նախարարության ծրագիր է։ Եվ ողջամիտ չեմ համարում այդ ծրագրով առաջ շարժվելը, որովհետև դա ոչ մի կերպ չի լուծում հանրության առաջ ծառացած խնդիրների այն լայն սպեկտրը, որը որ կա։ Վերջը դա լուծում է, ասենք, մի քիչ շատ խնդիրներ սոցիալական։ Կառավարության, այսինքն իմ քայլը խմբակցության ավելի ճիշտ ինչ կառավարություն։ Այս բերած պատճառաբանությունները ես համար համոզի չեն, թե համոզի չեն։ Որը թե ինչու արտահայտ ընտրությունների թեման պիտի յետին պլան մղել առաջ։ Ես նա միտք կա, որ լայն շերտերը չեն գտնում դրա անհրաժեշտությունը, միտք կա, որ ոչ կարամ հերքեմ, ոչ կարամ հաստատեմ։ Այո, կա մի շերտ, որը ամեն ինչ բոլոր խնդիրների լուծումը տեսնում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականով, դա ռացիոնալ լուծում չի, այսինքն բոլոր խնդիրները չեն լուծվել Նիկոլ Փաշինյանի հրաժարականով, եւ կա մի շերտ, որը որ չի տեսնում այդ անհրաժեշտությունը Նիկոլ Փաշինյանի հեռանալու, դա էլ ռացիոնալ չի, որովհետեւ այն խնդիրները, որոնք կան, պետք է լուծվեն, հնարավոր չի լուծել իմ քայլը Դաշինքի լեգիտիմությամբ եւ Նիկոլ Փաշինյանի անձով պայմանավորված։ Ոնց է, բա ոնց եմ տեսնում այդ լուծումը։ Ես տեսնում եմ, ասում եմ, կառավարություն պետք է գործ անի, պետական կառավարման համակարգը շնչի եւ վստահություն շնչի, որ հիմա մահամերս վիճակում է պետական կառավարման։ Հիմա սկսել է, հա, հիմա մահամերս վիճակում, պատերազմից հետո մահամերս վիճակում է, ուղղակի չէր գործում։ Եվ դա բոլորն էլ տեսել են, իրենք էլ խոստովանել են, եւ հիմա արդեն չգիտեմ էլի, չկա այն մղումը, չկա այն, ինչ մենք պետք է տեսնենք այս ընթացքում։ Ինչա դա կարևոր, որովհետեւ էլի ասում են, որ մարդը կարողանա մի շաբաթվա իր կյանքը պլանավորել Հայաստանում, որ չթողնի արտագաղթի, որ իր երեխայի համար ստեղ ապագա տեսնի, որ այն վտանգները չտեսնի, ինչ որ տեսնում է, ասենք, 13 տարեկան երեխայի հայրը, մայրը, ծնողները, որոնք 5 տարի հետո բանակին զավակ են տալու, և դրանից դրդված չթողնի ստիպված արտագաղթի, որովհետև հույս չի տեսնում, որ կառավարությունը կարող է աշխատի։ Այդ աշխատանքը եթե կատարվի, այդ է պետք անել, մի ով կանի, այդ էական չէ։ Իսկ իմ քայլի խմբակցության հայտարարությունը փոխեց ներքաղաքական դաշտի պատկերը, տրամադրությունը, նաև հանրային տրամադրությունները ձեր ասած այդ ուղղություններով։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունը անորոշությունը ավելի մեծացրեց, որովհետև եթե արտահերտ ընտրություններ, ապա մարդը գոնե հույս կունենար, հա, միշտ արտահերտ խորհրդարանական ընտրությունը, կառավարող ուժի փոփոխության հնարավորությունը հույս է տալիս, թե հետո ինչ կլինի դրա հետ, չգիտեմ, բայց հույս է տալիս, եւ անորոշությունը մեծացրեց, եւ օրերս մեկը հարցնում էր, թե բա ինչ էիք Սերժին դեմ այդ դեպքում, որովհետև Սերժի դեմ էինք, դա որոշակի էր, այսինքն նա գնում է, համակարգը փոխվում է, լավ է աշխատում, եվ
da փողոցով էր արվում եւ ավելի ռադիկալ են խոսում, որովհետեւ Սերժ Սարգսյանի եւ նրա համակարգը, ինչու ոչ Ռոբերտ Քոչարյանը, գուցե Լևոն Տեր-Պետրոսյանը ծեղած այդ համակարգը, այլ հնարավորություն չէր թողել փողոց դուրս գալու։ Այսինքն ով դուրս էր եկել այդ տասնյակ տարիների ընթացքում, ճնշվել էր, բանտերն էր նետվել, ընտրությունները ընտրություններով չէր լինում փոխել։ Հիմա երբ որ կառավարող ուժը նույն բաննա տալիս, նույն մեսեջնա տալիս, որ անհնար է ուղղակի, հələ հայտնի չի ընտրություններով կփոխվի թե չէ, այդտեղ ճանապարհը բացվում մարդկանց մտքերում, որ այլ կերպ քան բռնությամբ դա իրականացնել իմաստ չունի, դե հետեւաբար եթե ճանապարհը մենակ բռնությունն է, բերեք բռնությամբ անենք, եթե այդ անորոշությունը sense շարունակվի, էլի դրա վտանգը այդ է, ես կարծում եմ այդ հայտարարության եւ պետք չի անտեսել նաև այն ավելի մեծ կամ ավելի փոքր շերտի մղումները, կարծիքը, որ այնուամենայնիվ արտահերտ ընտրություններ պետք են։ Լավ, արտահերտի այս յետին պլան մղելը, չասեմ չեղարկելը կամ հետաձգելը, զուտ քաղաքական կուսակցական շահի առումով շահեկան էր երրորդ ուժերի համար, այդ թվում նաև ձեզ։ Մեզ համար շահեկան են, ինչ շահեկան են երկրի համար եւ անկախ նրանից քաղաքական կուսակցական շահը նկատի ունի, թե հաշվի առնելով, որ հիմնականում քաղաքական այս պայքարը Էլիսեվ Սպիտակի առանցքի շուրջ էր ձևավորվում, այստեղ իշխանությունը, այնտեղ ընդդիմություն եւ կարծես արդեն լիդերներն էին ձևավորվում, եւ երրորդ բևեռը, երրորդ ուժերը կարծես չէին հասցրել լրացնել այդ դանդարկ բաց տեղը։ Հիմա ժամանակ է տևում, ես առումով շահեկան չէր ձեզ անում։ Նախ այդ երրորդ բևեռի համար շատ են մասին շատ են խոսում, ես ուզում եմ իմ կարծիքը հայտնել, որ այդ երրորդ բևեռը բոլորը պահանջում են այդ երրորդ բևեռը, բայց չեն էլ թողելու դա ձևավորվի, որովհետև քաղաքական մեր պատմությունը ցույց է տալիս, որ մարդիկ երբ բևեռը տեսնում էլի ամեն ինչ պլյուս մինուս բինար լուծումներ են, այո կամ ոչ, բան տենց էլի, այլ ընտրանքը, ասենք, երրորդ խոսքը լսելը, իրանք հակված են, տեղավորել են առաջին երկուսի մեջ, էլի, դրանից է ելնում նաև այն պրակտիկան, որ մենք ինչ խոսում ենք, ասում ենք, ձեր ասածն է լասկալ, ձեր ասածն է լասկալ, ճիշտ է սա, ասում են, սրանք բողոքում են, որ նրանց ենք պաշտպանում, նրանք բողոքում են, որ նրանց ենք պաշտպանում։ Իսկ ըստ ձեզ հանրային ընկալման մեջ ձեզ ավելի շատ այս սևերի ճամբարում էին տեղավորում, թե սպիտակները։ Նրանք նրա մյուսները հակառակ։ Իսկ հասարակությունը։ Լայշերտեր։ Լայշերտեր։ Լայշերտերին տենց մենք չենք մնալ, չենք այդքան լայշերտերին հասնում։ Իշխանության հետ ճանապար եք անցել, գուցե հիմա համագործակցության եզրեր գտնեք ընտրություններին, գուցե համագործակցաբար։ Դա քննարկում է, նույնիսկ ես կարող եմ ասել, որ դա քննարկվել է, լա, քննարկվել է նաև հաջորդ մյուս կողմը։ Դուք քննարկել եք իշխանության հետ իմ քայլի եւ քննարկել եք նաեւ արտախորհրդանական ընդդիմությունը համագործակ, այսինքն ավելի պարզապես դաշինքով գնալու տարբեր։ Չէ, ի՞նչ դաշինք, դաշինքի մասին չի խոսքը։ Ստեղծվել է իրավիճակ, եթե դաշինքի մասին է խոսքը, հիմա պարզ ասեմ, որ մենք այս պահի դրությամ ոչ մի ուժի հետ դաշինք չենք պատկերացնում, ոչ մի։ Լավ, վատ, հին, նոր, որովհետև դրա հիմքում մենք այն բանը ենք դնում, իր ստեղծած իրավիճակում միասնական գործ անելը։ Միասնական գործ անելը։ Ահա, եւ ես ասացի այն շրջանակներում, որ ես նկարագրեցի հիմա։ Իսկ ինչ վերաբերում է օգուտեր թե վնաս, ու մեր օգուտ ու մեր վնաս, եթե ուշադիր եք եղել, 2-3 ամիս քննարկումներ գնում բուրըն կամ ոչ այդքան բուրըն քննարկումներ, արտահերտ խորհրդանական ընտրություններ լինեն թե չլինեն։ 17 կուսակցությունների ֆորմատ կար, որից դուրս եկավ կարծես Ռոբերտ Քոչարյանը եւ իր ամբիցիաների մասին խոսեց, դրանից ամբողջապես 2-3 հետո այս հայտարարությունը գնաց, ինչ խոսեց Ռոբերտ Քոչարյանը, ասաց, մենք մասնակցելու ենք ընտրություններին եւ ինչքան ուշ տեղի ունենան այդ ընտրությունները, մենք այդքան պատրաստված կլինենք։ Ճիշտ է, մենք պատրաստենք, որ հենց հիմա էլ տեղի ունենան, մենք էլի կհաղթենք, բայց ինչքան ուշ տեղի ունենան, այնքան հաստատում կլինի այդ հաղթանակը, եւ դրա մեջ տրամաբանություն կա, որովհետեւ ինքը հիմա պետք է խոսա տարբեր ուժերի հետ եւ հնարավոր կոալիցիաներ ձևավորի, իր ասած գուցե կոնսենսուս մինուս 1-ը ձևավորի,
ինչքան շատ երկար ժամանակ ունենա, այդքան ճկուն կլինի այդ բանակցությունների մեջ, այսինքն ժամանակ երկար կունենա եւ այլն, դրանից 2 օր հետո, 3 օր հետո հայտարարում է, որ զբաղվեք ձեր գործերով, մենք իհարկե կսպասենք, որպեսզի դուք ձևավորվեք, ամրանաք, որպեսզի մենք իրար հետ կապ եք տեսնում այս երկու հայտարարությունը։ Դուք չեք տեսնում։ Ես ձեզ եմ հարցնում։ Չէ, մենք խոսում ենք նրա մասին, թե ումա ձեռնտու։ Մի բևեռին, որը իրան բևեռը հրճակել, ձեռնտու է։ Հիմնուս բևեռին էլ ավանդ։ Պարս, այս հայտարարությունը Քոչարյանին ձեռնտու է։ Այո։ Ասենք որ մենք չենք, որ անցած ընտրությունների նման 10 օր ձևավորվել էինք, մյուս զգուշակությունները հետ էլ չհասցրեցին ձևավորվել եւ միանգամից ընտրությունների փուլ մտանք, չէ՞, հանգիստ, զբաղվեք, ամրացեք, մենք կսպասենք։ Իշխանության փոխանցում եք կանխատեսում։ Ես այդպեսի բան չասցի, դուք հարցրեցիք ու՞մ էր ձեռնտու, այդ մի կողմին հաստատ ձեռնտու էր։ Չէ, իմ հարցը ինչի՞ ծնվեց, դուք ասացիք Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ ես մասնակցելու եմ եւ կրելու եմ, չնայած եթե ավելի ուշ լինի, ավելի լավ կկրեմ, եւ դրան անմիջապես հաջորդեց իշխանության հայտարարությունը, որ առայժմ հետաձգում ենք։ Եվ ուրեմն ձեռնտու է Քոչարյանին։ Ես էլ ասում եմ, եւ ուրեմն այստեղից կարելի է, այդտեղ երկրորդ բանն էլ կարելի անել, որ սև սպիտակը ավելի այդպես արտահայտված լինի, էլի, այսինքն երկբևեռվածությունը ընտրությունների եւ հանրության այդ պարակտումը, այդ ուժեղ բևեռացումը ավելի ուժեղ, հնարավորինս ուժեղ լինի։ Դուք ինչ եք անելու այս ժամանակահատվածում, ինչ եք անում հիմա եւ ինչ եք անելու։ Ցավոք սրտի, երկու տարի ու մի քիչ այդ ժամանակը, որը անցել է մեր ձևավորումից հետո, մեր առաջին համագումարի ստեղծման համագումարից հետո, եղել է քաղաքական բուրըն շրջան, քաղաքական օրակարգը շատ խիտ է եղել, եւ այն օրը մենք դրեցինք ամսաթվերով, նայեցինք, որ մենք օբյեկտիվորեն հնարավորություն չենք ունեցել կուսակցությունը կայացնել իր մարզային կառույցներով, բջիջներով, իր համակիրների ցանցով։ Օբյեկտիվորեն դա առաջացել, ոնց մենք բարձացինք, որովհետև միշտ մենք ինչ-որ process-ի մեջ ենք եղել, միշտ, եթե ոչ արտաքինից երևացող, բայց լուրջ ու բովանդակային խնդիրներ են եղել, process-ների մեջ ենք եղել, եւ հիմա մենք այդ գործով ուզում ենք զբաղվենք, նամանավան դա արդեականացել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախաշեմին, որովհետև եթե դու մեծ խնդիր ունենք մենք ճանաչելիության, եթե մարդիկ մեզ չեն ճանաչում, ուրեմն ընտրություններին մենք համապատասխանել ձայներ կստանանք, ինչքան ճանաչում են, այդքան կստանանք, էլ եւ այդ առումով շատ կարևոր գործ կանելու, կուսակցությունը ինստիտուցիոնալիզացնելու։ Ես վախենում եմ, որ այս ընթացքում էլի ինչ-որ process-ներ կլինեն, որոնց մեզ չեն թողնի հերթական անգամ այդ գործը ավարտին հասցնենք, բայց այնուամենայնիվ հիմա երևի տես 24/7 ռեժիմով, շաբաթը 7 օր, օրը 24 ժամ ռեժիմով աշխատում ենք այդ ուղղությամբ։ Ես ստացված իրավիճակում դուք կարևորեցիք պետական կառավարման համակարգի վերակենդանացումը կամ վերբերումը։ Ստացված իրավիճակը ստիպում է տարբեր քաղաքական ուժերի, տարբեր անհատների ամենատարբեր առաջարկներով, ոչ ստանդարտ լուծումների առաջարկներով հանդես գալ։ Մի մասն ասում է, հիմա այս ժողովրդավարության ժամանակը չի կոշտ լիդերի ժամանակն է, ձեր կսեղանին խփող եւ ամեն ինչ կարգի բերող է։ Միշտ ասում է, ուժեղ Հայաստանը պետք, Ռուսաստանի հետ միութենական պայմանագրով ինչպես եք վերաբերում այս գաղափարները իրավունք ունեն գոյություն ունենալ։ Դրանք ունիվերսալ լուծումներ են, դրանք արտասովոր երևույթներ չեն, եւ երեք մի լրագրող նշում էր ուժեղ ձեռքի անհրաժեշտությունը։ Ինձ հետաքրքրեց, թե ուժեղի ինչ չափորոշիչներ կա, որովհետեւ ըստ էության բոլոր Հայաստանի բոլոր կառավարիչները կարծում են, որ Արցախի հարցը լուծելը իրենց վերջը կլինի, քաղաքական վերջը կլինի, եւ դրա տակ օբյեկտիվ հիմքեր կային։ Ես էլ կարծում եմ, որ ով այդ թուղթը ստորագրի, իր կյանքը վտանգված կլինի, բայց փաստորեն բոլորը համախմբվեցին Նիկոլ Փաշինյանի դեմ, եւ ըստ էության այդ հաղթանակը չեղավ, հետևաբար կարելի է ըստ այդ մարդկանց հրճակել, որ Նիկոլ Փաշինյանը ամենաուժեղն է այստեղ,
եթե ուժերը այդ չափուն չեն, իսկ ես գիտեմ, որ իրանք այդ չափորոշներն են դնում։ Եվ կարծում եմ, որ լուծումը ոչ թե ուժն է, կամ ուժը նայած ինչում էլի, ես խելքն եմ կարծում, եւ այլ մտածելու ունակության մեջ է ուժը, եւ կարծում եմ, որ լուծումը մեր զարգացման, մեր առաջ շարժման, առաջ խաղացման համար հանրության հետ, ստեղծել մի գործընթաց, որտեղ որի մեջ ներգրաված ամբողջ հանրությունը ինչ-որ պայմանավորվածությունների կգա Հայաստանի հետ կապված։ Ինչ եմ սա ասում, որովհետև 30 տարի առաջ պատերազմ եղել, հաղթել ենք, ես 30 տարվա մեջ մենք տենց չպայմանավորվեցինք իրար հետ, թե ինչ է մեզ համար Արցախը։ Դա անկախ պետությունն է, հայկական երկրորդ պետությունն է, դա Հայաստանի տարածքն է, ընդ որում ոչ թե մենակ չենք պայմանավորվել, այլ կարացրել ենք որոշումներ, հետո հետ կանգնել այդ որոշումները, սկզբից միացրել ենք Արցախը, հետո ասել ենք չէ անկախ է, հետո բանակը ուղարկել ենք, բանակը ուղարկել ենք այնտեղ, հետո միջազգային տարբեր հարթակներում կանգնել, ասել այնտեղ մեր բանակը չկա, այնտեղ ես իմ ովքեր են։ Մենք, ես այդ նախընտրական դեբատի ժամանակ էլ ասեցի, որ մինչև մենք չորոշենք Արցախը մեզ համար ինչ է, խնդիր ենք ունենալու։ Հիմա պատերազմ ա եղել, ավարտվել, կեսը ասում են, դե Արցախը արդեն ռուսներին ա, կեսը ասում են, այն ու ամենայնի մեր հողերն ա, Հադրութն էլ ա մեր, բան պետք ա վերցնեն, դրանց էլ ով ինչ ասես ասում ա, այսինքն արժանապատվության մասին խոսացողներին ով ինչ ասես ասում ա, կեսն էլ ասում են, դե ջանդամ, ասենք, տվինք էլի, մեկա մեր է, չէ՞, դե հիմա Հայաստանը զարգացնենք, չես հասկանում, ես ի վերջո հանրության մի որոշում պետք ա լինի այդ դրա հետ կապված, Հայաստանի հետ կապված, ի վերջո մենք ինչ ենք ուզում մեր մեկս մյուսից, ինչով ենք իրար հետ կապված, այդ հարցերը, այդ դրա շուրջ պայմանավորվածությունները մինչև չկանա, մենք ընկնելու ենք անձերի շուրջ քննարկումների օպերատիվ տենց մակարդակում, այսօր սենց հայտարություն եղավ, երեկ տենց հայտարություն չլներ, այսօր մենք չենք խոսա այս սրա մասին, եւ այդ անհրաժեշտությունը ընդհանրապես կարևորել գուցե չլներ, այդ ընդհանուր պայմանավորվածությունների գալը։ Ռոբերտ Քոչարյանը վաղը ասի, ես բանից դուրս եմ գալու, ինչ ենք քննարկելու իրար հետ, էլ է քաղաքական առումով, ինչով ենք մենք իրար հետ կապված ընդհանրապես, այդ միջև այդ խոսակցությունները չբացվեն, ես չեմ կարծում, թե մենք ուժեղ ձեռքով ինչ-որ բան կփոխենք, որովհետև ուժեղ ձեռքը հեռանալու հատկություն ունի, եթե ոչ կառավարման համակարգից, ապա կյանքից, եւ այդ ուժեղ ձեռքի ստեղծած համակարգը ինքը այդ ուժեղ ձեռքի մահանալու հետ կամ հեռանալու հետ վերանալու է, ուրիշ համակարգ ենք մենք հիմա այստեղ։ Դե կարծես մենք բավարարեցինք նրանով, որ ունենք երկու պետություն, մեկը ճանաչված իր կերպով, դրոշով, զինանշանով, հիմնով, չգիտեմ, մյուսը չճանաչված, բայց ելու այդ ատրիբուտներով, եւ ըստ էության չկառուցեցինք այդ պետությունները։ Այո, որովհետև ես կարծում եմ, որ երբ որ հնարավորություն ա եղել պետություն կառուցելու, քչերն են հասկացել, թե պետությունն ինչ բան ա, էլի։ Կամ էլ ես կարծում եմ, որ մեր ժառանգության մտածողությունն է գերիշխել, որ պետությունը կա, պետությունը միշտ լինելու է, եւ մեր խնդիրը ոչ թե պետությանը ինչ որ բան տանել, այլ վերցնելը, թալանելը։ Չէ, դա պետության, եթե պետության մասին պատկերացումները համապատասխանային իրողություններին, այսինքն թե ինչ է պետությունը, ես կարծում եմ, որ այդ գողանալն էլ չէր լինի, որովհետև ըստ իս պետությունը դա մարդկանց բազմության պայմանավորվածությունների ու նրանց միջև հարաբերությունների ձևեր են, պետությունը, ասենք, ոնց որ ասում են, կառավարությունը չի, իշխանություն տերմինն են դարել դրան, կառավարությունը չի, շենքեր չեն, բան չեն, մենք ենք, մեր միջև ձևավորվող հարաբերություններն են, եթե մարդը մտածում է, որ դա ինչ-որ օտար մարդիկ են, ես երբեք դրան չեմ էլ խառնում, ով լինի, այդ շենքն էլ չեմ էլ մտնի իսկի հնարավորության դեպքում, ապա իհարկե թալանելու, դրանից պոկելը կարող է դիտարկվի որպես նորմալ երևույթ, բայց եթե հասկանա, որ այդ մարդիկ իր պատվերն են այնտեղ կատարում, այդ շենքը պետությունը դու ես, քո հարևանի հետ քո հարաբերություններն են, դատավորի հետ քո հարաբերություններն են, և այդ հարաբերությունները հիմնված են
բոլորի պայմանավորվածությունների վրա, այսինքն դու պայմանավորվել ես, որ սենց անես, այդ պայմանավորվածությունները պահում ես, ոչ մեկ քեզ ձեռք չի տալիս, դու պաշտպանված ես եւ արտաքին վտանգներից եւ ներքին վտանգներից, այն փողն էլ որ տալիս ես, հարկերի տեսքով, չգիտեմ ինչի տեսքով, ոչ թե ասենք տալիս ես ինչ որ բոբո ձեզաների ընդեղ նստած, որ բանը իրանք ես ճնշում են, այլ տալիս ես, որ իրանք աշխատեն եւ դու պահանջելու բան ունես իրանցից, այդ դեպքում գուցե պետությունը կձևավորվեր եւ ով պետքա դա աներ, հիմա օրինակ կարծիք կա այն ժամանակ էլ երևի եղել է, որ ինչ որ մեսիաներ կան, ինչ որ շատ խելացի մարդիկ կան, որոնք մեզ կկառավարեն, եւ իրանք էլ իրենց էլ թվացել այն ժամանակ 90 արքնախությունից հետո, որ իրանք են հենց, եւ ընտրությունները գուցե հենց դրա համար էլ առաջի կեղծիքը եղել է, որ մենք էս Աստծո շնորհն ենք էս երկրի, մենք ոնց կարող փոխվենք ընտրությունների միջոցով, էլի բավ պետք է գա մեր տեղը, մենք ենք միակ ճիշտը, եւ գնացել են ընտրությունները, ես ենթադրում եմ, էլի հավանաբար այդպես մտածողություն եղել է, լա փոխարեն ենթադրում եմ, եթե ուսուցողական ինչ-որ ծրագրեր լինեին, որ մարդիկ իմանային վերջո քաղաքացու դերը պետության մեջ, իրանց պայմանավորվածության կարևորությունը, այդ պայմանավորվածությունների կարևորությունը այդ հարցում, լրիվ ուրիշ հարաբերություններ կձևավորվեր մեր մոտ։ Տեսնենք, ձեր ասած լրիվ ուրիշ հարաբերությունները երբ կկարողանանք ձևավորել։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Սա EDTV-ի հարցազրույցն էր, ես լուսում էի քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ Սուրեն Սահակյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։